Ազգային ժողովի 5 խմբակցություններից 4-ը Հանրապետության նախագահի թեկնածու են առաջադրել պետական նախարար Սամվել Սերգեյ Շահրամանյանին։ Խորհրդարանում մեծ ամասնություն կազմող Ազատ Հայրենիք քաղաքացիական Միացյալ Դաշի խմբակցության ղեկավարն ասում է, երեք լսել են Շահրամանյանին ու որոշում կայացրել։ Մենք երեք հանդիպում ունեցել ենք Սամվել Շահրամանյանի հետ, լսել ենք իր տեսակետը անելիքների մասին, ստեղծված իրավիճակի և հետագա անելիքների մասին։ Մենք Ազատ Հայրենիք ԽՄԴ խմբակցությունը որոշում է կայացրել Սամվել Շահրամանյանին որպես Արցախի Հանրապետության նախագահի թեկնածու առաջադրելու համար։ Սամվել Շահրամանյանը նաև հայ հեղափոխական դաշնակցություն, արդարություն և Արցախի ժողովրդավարական կուսակցություն խմբակցությունների նախընտրած թեկնածուն է։ Մենք տեսնում ենք, որ պարտված իշխանության շուրջ համախմբում չի ստացվում, և սա նոր հիմքեր կարող է հանդիսանալ Արցախում կոնսոլիդացիայի համախմբման, որը հնարավորություններ կստեղծի ստեղծված ճգնաժամը արագ և ավելի արդյունավետ կարողանանք մինիմալ կորուստներով դուրս գալ այս ստեղծված իրավիճակից։ Ազգային ժողովի միասնական հայրենիք խմբակցության ղեկավարը մեծ հեռախոսազրույցում նշել է, որ նախագահի իրենց թեկնածուի անունը կհրապարակեն վաղը։ Սեպտեմբերի 7-ին լրանում է թեկնածուների առաջադրման ժամկետը։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, Օրլրատվական։